Polonisa, Gianchimè,
չամ, ինչպես դրվագի մեջ քիչ մայրաջ ընդերցեցի։ Հովեր ու բրդին, մոտորիկներ ու բրդին։ Բոլոր սալ գյանքի մեջա, ալիքներ ու հարստանան և զարնվին մեր մարմին, մեր ոգի, մեր միտ նավում։ Հաջար, բոլորի սալ գյանքի մեջա, ալիքին բատճարով չուր գմտնե մարմին նավում մեջ, Եվ բոլոր սալ մտահոգվին, որ այս չուրը ինչպես մենք կերնանք դուրս հանել մեր մարմիներ, որովհետև գվախնան, որ կերնանք ընգղմեցնել մարմին ամուննավ։ Հարցը նավատությունը չէ, հարցը հողը ու փոթորիկը չէ, հարցը պատրացած ալիքները չեն, ոչ ալ մեր մտահոգությունն է, այլ բոլորի մեջ եղած կարևոր դեպքը և իրականությունը, քուն նավուտ մեջ Քրիստոսը ներգատ է։ Եթե քուն նավուտ մեջ Քրիստոսը ներգա է, և քուն կյանքի դժվարության դիմաց մտահոգվեցա, նախ փորձեցի թուն չուրեր դուրս հանել ու կյանքին ավետ, Եվ ավադեսնելով, որ ու կարողությունները չեն հերիքել, որպես ինչ շարմագես ու կործընթացըդ, երկացիր, արդնծուցիր, այսպես կոչված կնացող դեր Հիսուսը, որ օգության աստիտեզի, հավա դունք ու նավարգությանը մեջ, այս աշխարի մեջ, գրնաս ասիր մինչև լողնավանքիս։ Գյանքի մեջ ու գրնաս ունենալ շքեր նավը, մեծ նավ, հարուսներու նավ, բազմահազար մարդիկ կնան այդ նավ մեջ մտնել, շատ քերեցիկ կրնալ այդ նավը, գրնա այդ նավ մեջ ընդալ քերեցիկ մեծ սենյակներ, հանքիստ աթոռներ, բայց այդ նավ մեջ եթե Քրիստոսը ներգա չէ, փոթորիկ մը գրնա, ընգնումի առաջով դեր այդ նավը։ Հարցը չի գայանալ, թե որքան մեծ է քո նավդ։ Հարցը չի գայանալ, որ որքան գեղեցիկ է քո նավդ։ Այլ կարևորագույն գետը այն է, որ այս նավի մեջ, մարմին անուն նավի մեջ, անգյունը, դեղմը, դուն տված ես Հիսուս Քրիստոսին, որ կյանքին ընթացքին փրթող փոթորիկներուն դիմաց, Այդ փոթորիկները խաղացնող և ալիքները համբարեցնող ուժ մտնելու կողքին։ Եթե կվստահիս միայն քո ուժերուց, ապա վստահ եղիր, որ այդ ուժերը չեն հավեր, որ քո ուզած տեղը հասնիս։ Դու գալիք ունիս ավելի մեծ ուժին։ Եվ այդ ավելի մեծ ուժը ամենը մեծ ուժն է։ Եվ այդ ամենեն մեծ ուժը Հիսուս Քրիստոս անուն ուժն է։ Դուրս գանք մեր անձի սահմանները, հասնիկ ընտանիք։ Ընտանիքն առնավ է, այդտեղ կան հայր, մայր, զավակներ, մեծ հայր, մեծ մայր, հարազատներ, կամ անոնցը մեկը ինչ-ինչ պատճառներով գնահատվելը առնավ է։ Եվ այդ նավում մեջ ալ երկնով մոտորիկներ է բրդին, այդ նավում շուրջ ալ մոտորիկներ է բրդին, որով էր կյանքը շատ ալդյունին չէ, որ էր կյանքի մեջ ասպասված և չսպասված հարցեր կան, որով ու կան դզարնվին նաև ընտանիք նավին։ Եթե դու դեր չես տված Հիսուս Քրիստոսին, ինչպես կսպասես, որ այդ ալիքները խաղացնող ունենաս։ Կարծիքը դեպրեմ, քո ունեցած ուժերը չեն հավել։ Դու ավելի ուժերին գարիք ունիս, քո ընտանիք նավի շուրջ, օտորիկ բրդաձեր, ալիքները զարգանի քո ընտանիքից, քո ուժերը չեն հավել, թիմե Հիսուսին, ինչպես առաքյալները թիմեցին,
nu-i de risosit. E mai scris, merg porții meci, merg în Gheruția meci, merg în Țunderul meci, merg așa da închii meci, e amende. Ai spotorit de răgan, de vaze, de vizișar, la genel la lucru. Potorit de răgbatul lumei pe ciunii, adic ne răgbatul lumei pe ciunii, vorbe de me, coci față, aranțin și mâna lu, merg pe anchina la buția meci. Men coci față, mezi, regava mâna lu, Iisus Hristosă, vorbi de arașorte, merg mamin la lu, merg în danic, navă, merg pianc navă, merg porț navă, merg înghericiun navă, merg jocovult navă, e mai spașcat navă, te din pari, e hava navă închis. Ure Iisus să fugea în meci. Atio, e tot amrajește, tu îngă chidacțiți vor cu bujeră ce-n paver, vor arăți intentămes șapă harțelul e tâșva luțiunelu. E de chidarțis, habatul vă rugă timez, i-am fi tâșva la cuimba de lut. Iisus îl duc, i-am fi navit meci pe tăiela. E de zain cest nercravat cu navit meci, harță tunez. Delgu cu navit meci Iisus Hristosin. E de zain nercravat cu navit meci. Haba, inciu cest timerine, iar i-am fi meci tâșva luțiunul menas. Intu ce se serde Iisus Hristos. Că vahtam vor vedem cu moarte. Te iertum găsesc vor ieși și vahtam. Că mă da vor fiind vor vedem cu moarte. Te iertum amenă din șețeles. Vor voci mec panele te mă da vor fiind. De moarte. Ocneinții. Vor ce vahtam. Ocneinții. Vor ce mă da vor fiind. Ocneinții vor havat că șapna, e chidacțin, vor a intra în adem, vor tu nergaies navin meci, ai navă bini cân gândi. Sirenie candachin, havadați a mea. Ure ai sol merg etru la zonă. Ure ai sol merg mădațumin getron. Vor ca om merg dați man getronă ca să dați în Iisus Hristos. Buzei optăvim Iisus Hristos în paritere, arabela cu ceapov, pa ce nu se petrea stelă, dar Iisus Hristos în mergea în chimeci. Iată mergea în chim ca țin ai în camanț la serde tarnan. Vor buzei cu mie în ardei la stuțme, arați cu dați în pană, dar la stuțor. E că nu ai cam găsine cu ea în mer, am țin și la rățiune în masimă de azer. E cu ea în mec, mezi ocnel, vor de morna, vor mer cu jelă, ce-n haver ocnelul, mec care cu nim averi cu jelin. Ai spolorii mecen, ai sorvana cu soții tvați, mec arcând la nubet cu nim, mec destelul care cu nim. Ai sor, am cam eu să fim coșvați în ieri comii cu ele rumbe să se lu de zi pații în acești mer. O vasvați, o Iisus Hristos, tovor merașcheră pați vin. E mai să am cam tov pați vin merașcheră. Vorbesc în mei de sneg de vorbe de ai cam burțaze. Parcov cu badivov. Ai cam buțați în tărat șațânelor, e bancherul veci pașinel șațânelor, vor ce peste Iisus Hristosă. Ai cam buțați în ai să-și pari în creați cu țunderă de stălu. Ai să ne-am fi veci e lor, haciuit mele mai de amar. Vor ce peste Iisus Hristosă, mergeam fi în cațin. Ai să-ți cheră vor asfastă vaze mezi. Dar vazem vorbesc în Hristos în parcă de sneg. E voște martoți parcă de sneg. Ai să aștere ce îndărvați de zi. Vorbesc în menc, merg cu la cuțiună mi-ai de da bântenc. E merg de-am fi creați cuțiună mi-ai cătnenc. A
գերուչեր երբյան են, ան մերնավին մեջ նստած է, ան դհանչիկ ու սրդիտ մեջ, հաց աչկերըդ, դես Քրիստոսը, որպես ինդում ոպտվիս անոր որմություններեն, և ու պաժինը տաս Քրիստոսին ու ծարայությանքը ու հավատարությանքը։ Գյանքի մեջ կարդի, գյանքը իր դժվարություններ ունի, իր լավություններ ունի, իր պայմաններ ունի, ապրելու միջոցներ կան, որոնց մասին ամեն մարդ պետք է մտածել։ Բայց կարևորագույն կետը այն չէ։ Կարևորագույն կետը այն է, որ Քրիստոս ներկա է ու մեջդ, Քրիստոսը մտածած է սկուտուն է դնես, ու գործ է դնես, ու աշխարհանք է դնես։ Եթե Քրիստոսը ներկայություն դարձած է սկու կյանքի մեջ, հավա արդեն ինք է, որ գործնեք ու կյանքը, կյանք ու ընտանիքի, կյանք գործի ու աշխատանքի։ Վերջապես, այսօր, որ բոլորսը զանազան ծևերով, զանազան միջոցներով կյանքի փոթորիկներում մեջ է դնացնի, չկա մարդը, որ փոթորիկի մեջ է չանցնի։ Մենք, որ բոլորս այս կամ այն ձևով փոթորիկներում դիմաց կգենանք, մենք պիտի գիտնանք, որ մեր ուժերը չեն պահել, ուրիշ մարդու ուժն էլ չի պահել, Քրիստոսի ուժն է, որ մենա միայն գասեցնել մեր կյանքի փոթորիկները և մեր կյանքի անիկները։ Մտիր ու սրդիտ մեջ, նաև ուր հանջեցուցած ես Քրիստոսը, և ասե իրեն դեր, ուժերս չեն պահել, գվախտան, որովհետև մատ են, թե եր գիտեն, որ մեկ չէ վախնան, գմտահոգվին, որովհետև մատ են, թե եր գիտեն, որ մեկ չէ մտահոգվին, դեր հավատքը սավեցուր, և այս փոթորիկը դու խաղացուր, թող որ դեր Իսուս Քրիստոս այսօրվա մեր աղոտքին ու պատարակին մեջ են, խաղացն է մեր անձնական և մեր ընտանեկան և մեր կյանքի բոլոր փոթորիկները, բայց դու դվեք, որ Քրիստոս կանգնի ձեր մեջ։ Ամեն։